հույսը վերջինն է մահանում։ Լսել եք, ժողովրդի մեջ տարածված այս խոսքը կա եւ այդ հույսը, որ իրավիճակները պիտի փոխվեն, ավելի լավանան, մարդիկ այդ հույսով են ապրում, լորվա բարբարով ասած դբա լավը։ Մանավանդ ներկա ժամանակների մեջ, որ այսքան անորոշություն կա, մարդիկ հույս ունեն, որ ինչ որ բաներ պիտի փոխվեն, ավելի լավը պիտի լինի, սակայն քանի որ հակադիր կարծիքներ կան, հետևաբար ժամանակը ցույց կտա դբա լավը թե Սուրբ գրքում հույս բառին բնորոշում է տրված երջանիկ հույս Տերևս ոմանց համար սա խորտ պիտի ինչի հույսի երջանիկը ո՞րն է Եկեք կարդանք եւ տեսնենք Այսօրվա առանցքային նյութն է դա Տիտոսին գրած նամակում երկրորդ գլուխ 11-ից 13 համարները Քանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց ինչպես խոսքի միջոցով ավետարանչության միջոցով նա մեզ կխրատե որպիսի ամբարիշտությունը եւ աշխարհային ցանկություններ ուրանանք եւ զգաստությունով ու արդարությունով եւ բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ ու սպասենք այն երջանիկ հույսին եւ մեծ Աստծո ու մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելուն Այս վերջին կարդացածից արդեն ի հայտ եկավ ո՞րն է այդ երջանիկ հույսը կենցաղային պայմանների լավացումը ոչ Մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելը հանդիսանում է երջանիկ հույսը Blessed hope անգլերենով блаженное упование ռուսերեն օրտնված հույս առանց կասկածի նշուլի 100%-ով իրականացող Տեր Հիսուսի երկրորդ գալստյան հույսը Վստահ այն իրողություն պիտի դառնա, որովհետև խոստացողը ոչ թե մարդ է, այլ Աստված է, եւ սրանով նաեւ պատասխանն ենք տալիս բոլոր նրանց, ովքեր որ ասում են, «Այդ ինչի վրա եք այդպես հուսացել» կամ «Ինչ գիտեք, որ այդ բանը պիտի տեղի ունենա»։ Եթե մարդը խոստանար, վստահաբար կարող են կասկածել, անգամ կարող էր իջիկ դառնալ այդ խոստումը Բայց Աստված է խոստումը տվել։ Ցնծագին եւ վստահ սպասելիք ունենք joyful and confident expectation։ Տեր Հիսուս ինքը խոստացավ եւ մեզ հուսադրեց Հովանու 14-րդ գլուխ եւ 3-րդ համարը Երբ գնամ Եվ ձեզ տեղ պատրաստեմ նորից պիտի գամ, որպիսի ուր որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք։ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան խոստումը հաճախ անհավատների կողմից ընդունվում է հեգնանքով։ Ասում են կգա ու կտեսնեք։ Քանի որ ճտերը աշտանն են հաշվում, անշուշտ որ կգա ու մենք հաստատ պիտի տեսնենք։ Եվ իրենք էլ պիտի տեսնեն, սակայն լացուկոց անելով, երբ որ տեսնեն, որ այդ խոստումը իրականություն է դարձել։ Ցավոք ոմանք այս հույսի խոստումը կասկածամտության երանգներով են մեկնաբանում, ինչ իմանանք, որ ժամանակը հիմա է, միգուցե 1000 տարի հետո պիտի գա, մեզանից առաջ էլ այդպես քարոզել են, խոսել են ու չի եկել, Ուրեմն ինչ է դուրս գալիս, Տերը խոստացավ ու այդ խոստումը չպիտի իրականանա, ուրեմն խաբեց մեզ, քավլիցի։ Պետրոս առաքյալը հենց այդպես կարծողների համար գրում է հետևյալ տողերը, երկրորդ նամակ Պետրոս առաքյալի 3-րդ գլուխ 3-4 համարները։ Բայց նախ սա իմացեք, թե վերջին օրերը ծաղր ընողներ պիտի գան, որոնք իրենց ցանկությունների համեմատ պիտի քայլեն
Եվ պիտի ասեն, ուր է նրա գալու խոստումը, վասնզի թեև մեր հայրերը քնացան, այսինքն ննջեցին, բայց դեռ ամեն բան այնպես կմնա, ինչպես արարածներու սկիզբն է։ Ինչպես կար, այդպես էլ պիտի գնա։ Իսկ մենք ասում ենք ոչ, հաստատ իմանալով Աստծո խոսքը եւ Տիրոջ տված խոստումը, որ ինքը շուտով պիտի գա։ Նոր կտակարանում 318 անգամ Քրիստոսի երկրորդ գալստյան մասին ուղակի կամ անուղակի նշում կա, այսինքն մոտարապես ամեն 25 համարից մեկում այդ մասին ակնարկություն կա, որ Տերը պիտի գա։ Եթե մեկ բառով Տեր Հիսուսի երկրորդ գալուստը բնորոշենք, նրա կարևորությունը, ինչ կարող ենք ասել, անչափելի, արդիական, շատ կարևոր մի բան։ Այն հավատացյալները, ովքեր չեն սպասում, չեն փափագում Տեր Հիսուսի երկրորդ գալստյանը, ապացուցում են, որ իրենց մեջ աշխարհասիրություն կա։ Ինչ է նշանակում։ Թող չգա, դեռ ահագին գործեր ունեմ անելու։ Գործերս կվերջացնեմ նոր։ Աստծո միակ գործը եկի վրա իր եկեղեցու թվի ամբողջացումն է։ Եկեղեցին, որ կազմում է Քրիստոսի հարսը, որպիսի այդ եկեղեցին վերառնվի, որ դրանից հետո գալիք իրադարձություններով Տերը իր հազարամյա թագավորությունը եկի վրա հաստատի։ Եվ ինչպես պիտի եկեղեցու թիվը լրանա, մեկ միջոց կա, ավետարանչություն, այսինքն խոսքը պիտի խոսվի, մարդիկ, ովքեր որ ընդունեն, իրենց համար դա փրկության պիտի ծառայի, նրանք ովքեր որ մերժեն, իրենց դատապարտության համար պիտի լինի։ Եթե այս գործին դու աջակից չես, մնացած գործերդ քո անձնական գործերդ են, Աստծո հետ որևէ կապ չունեն, մանավանդ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան հետ բոլորովին կապ չունեն։ Բա տղաս, աղջիկս, ամուսինս, ապաշխարած չեն, եթե Տերը գա, ինչ պիտի լինի, նրանք չեն փրկվելու։ Կասենք հետևյալը, ըստ Աստծո խոսքի, եթե նրանք նախասահմանյալ են այդ փրկության մեջ, անպայմանորեն պիտի ապաշխարեն նոր պիտի Տերը գա։ Քանի անգամ ես նրանց խոսել Աստծո խոսքը։ Պատասխանը բազմիցս, ամեն օր։ Շատ վատ ես արել, որ ամեն օր խոսել ես եւ խոսում ես, որովհետեւ Աստված ասում է, ամբարիշտին 2-3 անգամ խրատելուց հետո, երբ որ նա հակաճառում է, չի ընդունում, թող, որովհետև այդպես շարունակելով դու Աստծո մարգարիտները խոզերի առջև ես թափում։ Իսկ եթե նրանք նախասահմանության մեջ չկան, միջև իրենց կյանքի վերջել չեն ապաշխարելու, ինչ էլ որ լինի, որքան էլ որ դու խոսես, ուրիշները խոսեն։ Եվ ինչ ես կարծում, քո անհավատների պատճառով Տեր Հիսուս իր երկրորդ գալուստը պիտի հետաձգի։ Եվ պատկերացրու քո նմաններ որքան կան, եթե ամեն մեկի համար Հիսուս իր երկրորդ գալուստը հետաձգի, նշանակում է երբեք էլ նա չի գալու։ Այն հավատացյալները, ովքեր որ փափագ չունեն, չեն ուզում որ Տեր Հիսուս ներկա ժամանակներում գա, նշանակում է նրանք մերժում են երջանիկ հույսը եւ վերջավորության կտեսնենք թե ինչից պիտի զրկվեն։ Վայ նրան, ով որ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան տարի, ամիս, օր կդնի եւ կասի, որ եւ ասողներ շատ եղան, մանավանդ վերջին 20-30 տարիների մեջ, որ Տերը իրենց ասել է, որ այսինչ թվի, այսինչ ամսի, այսինչ օրը Տերը պիտի գա։ Եվ այդպիսիներ խայտառակ եղան։ Ոմանք էլ հաշվարկներ էին արել եւ ամբողջ աշխարհով սփռեցին իրենց հաշվարկների արդյունքները, տարբեր լեզուներով թարգմանվեց եւ ոմանք էլ
ցնցագին ձևով ասեցին, այսինչ օրը պիտի գա, եւ չեկավ ու չի էլ գալու, որովհետեւ մարդը որ նշանակեց։ Այդպիսիները բոլորն էլ պիտի ձախողվեն եւ նրանց սուտ մարգարե լինելը ի հայտ պիտի գա։ Լավ, Տերը երբ է գալու։ Պատասխան կա թե ոչ, կա։ Շուտով։ Մի քանի կարևոր նախապայմաններ իրականացված արդեն պիտի լինեին, որպեսզի Տերը գար։ Եվ դրանցից գլխավորը ժամանակաշրջանն է, ինչպես Պետրոս Առաքյալ իր երկրորդ ընդհանրական թղթում գրում է 3-րդ գլուխ եւ 8 համար։ Տիրոջ մոտ 1000 տարին մեկ օրվա պես է, այո, Աստված 6 օրվա մեջ իր ստեղծագործությունը ամբողջացրեց եւ 7-րդ օրը նրա հանգիստը եղավ։ Նույն կարգով ստեղծագործության սկզբից Ադամից մինչև այսօր 6000 տարին լրացել է, որ խորհրդանշում է այդ 6 օրը, 7-րդ օրը կամ 7-րդ հազարամյակը Տիրոջ հանգստյան հազարամյակն է, որ խորհրդանիշն է հազարամյա թագավորության millennial kingdom։ Այս ժամանակաշրջանների մասին բավական մանրամասն բացատրություններ կարող եք գտնել Քրոնոս Քայրոս վերնագրով քարոզախոսության մեջ։ Այսինքն, այդ գլխավոր ժամանակաշրջանի մեջ մենք չգիտենք միայն պահը, այն պահը, երբ որ Տերը պիտի հայտնվի։ Եվ մենք ամեն րոպե կարող ենք սպասել նրա գալստյան, որովհետև բոլոր մարգարեությունները իրողություն են դարձել, բոլոր նշանները մեր աչքերի առջև մենք տեսնում ենք, հետևաբար Տերը ամեն վայրկյան կարող է հայտնվել։ Տեր Հիսուսի գալստյան մեկ այլ կարևոր հանգամանք ևս, ինչպես Տերը ներկայացրեց, դա թզենու առակներ, Մատթեոս 24-րդ գլխում կարդում ենք 32-ից 35 համարները։ Թզենու առակը սորվեցեք, որ երբ նրա ոստերը կակուղնան եւ տերևները ցցվին, կհասկանանք, թե ամառը մոտ է, նույնպես դուք էլ այս ամեն բաները տեսեք, իմացեք, թե մոտ է դռներու քով, ճշմարիտ կսեմ ձեզի, թե այս ազգը պիտի չանցնի, միջև այս բաները ըլլան, երկինք ու երկիր պիտի անցնի, բայց իմ խոսքերից բնավ պիտի չանցնեն։ Ուրեմն, թզենի երբ որ սկսի ծաղկել, նրա տերևները բացվեն, ինչ խորհրդանիշ ունի սա։ Թզենին Աստծո խոսքի մեջ ներկայացնում է Իսրայելը։ Արդարացիորեն կարող ես հարցում տալ եւ պահանջել ասելով, որ ինչ գիտեք, սա անձնական կարծիք է արդյոք։ Պատասխանը ոչ է, որտեվ երբևէ այստեղից անձնական կարծիքներ չենք ներկայացնում։ Եթե մի բան բերում ենք, անպայմանորեն հաստատված է Աստծո խոսքի վրա։ Եթե ձեզ համար որպես տնային աշխատանք կատարեք հետևյալը եւ կարդաք Հովել առաջի գլուխ 7 համարը եւ Օֆսիա 9-րդ գլուխ 10 համարը, այս համարների մեջ Իսրայելը ներկայացված է որպես թզենի։ Անչափ կարևոր է զանազանել Տեր Հիսուսի երկրորդ գալստյան երկու հանգրվանները։ Պիտի ասենք, որ մասնավոր քարոզ ունենք գալստյան երկու հանգրվանները կամ գալուց երկու հանգրվանով։ Հիմա համառոտակի առաջի հանգրվանը stage-ը հափշտակությունն է։ Այն պիտի լինի աշխարհից պահված, աննկատ ձևով Տերը պիտի գա, գողի պես պիտի գա, ինչպես կարդում ենք առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ 2-րդ համար, 2-րդ Պետրոս 3-րդ գլուխ 10 համար, 7 տարի հետո Գառնուկի կոչունքից հետո գալստյան երկրորդ հանգրվանը պիտի լինի, որ կոչվում է Քրիստոսի հայտնություն։ Ահա այդ ժամանակ է, որ ամեն աչք պիտի տեսնի,
ամբողջ աշխարհը պիտի տեսնի, հայտնություն առաջի գլուխ եւ 7 համար, եւ այն ժամանակ Տերը պիտի գա եւ ամենայն փառքով եկի վրա իր հազարամյա թագարությունը պիտի հաստատի։ Կարդացեք հայտնություն 19-րդ գլուխ 11-ից 18 համարները, այս անգամ ձեր տնային աշխատանքը բավական շատ է, բայց լավ է, որ նաև ձեր անձնական սերտողությունները կատարեք եւ համոզվեք այն ամենի մեջ, ինչ որ այստեղից խոսվում է։ Եվ այդ բանը անելով ինձ օգնած պիտի լինեք, որ ժամանակի մեջ կարողանանք տեղավորել այսօրվա քարոզախոսությունը, որտեղ այն բավական ծավալուն է։ Այնուամենայնիվ գողի պես զգալը որոշակիորեն կարող ենք պատկերացում կազմել հետևյալով Մատթեոս 24-ի 27-ում Տեր Հիսուս ասաց իր գալստյան վրայով. «Վասնզի ինչպես փայլակը արևելքից կելն է եւ միջև արևմուտք երևա, այնպես պիտի լինի որդի մարդու գալուստը»։ Փայլակը, այսինքն կայծակը, ակնթարթ է։ Տեսնում ենք լույսը կայծակի, որից հետո ձայնն ենք լսում։ Լույսի տարածման արագությունը 300,000 կիլոմետր մեկ վայրկյանում։ Այդպիսի արագությամբ Տերը պիտի գա եւ պիտի իր ժողովրդին վերցնի։ Ինչպես Կորինթացիներին գրած նամակում Պողոս առաքյալ հետեւյալ բացատրությունն է տալիս։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 52 համար։ Հանկարծակի աչք փակել բացելու մեջ։ Փորձի աչքը փակի բացի։ Այդ ինչ արագություն է 0.11 հարյուրթական վայրկյան։ Վերջին փողի հնչվելու ժամանակ, որտեղ փողը պիտի հնչի եւ միայն հավատացյալները պիտի լսեն, ու մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, որտեղ ապականությունը մնում է այդ փթող մարմնի մեջ։ Եվ Տերը պիտի շնորհի նոր փառավորյալ մարմին, glorified bodies։ Հրաշալի է։ Մենք էլ պիտի փոխվենք։ Նրանք, ովքեր որ ողջ մնացել են, պիտի փոխվենք, այսինքն մահվան միջով պիտի անցնենք եւ Տիրոջ առջև պիտի հայտնվենք։ Փողը պիտի հնչվի։ Այս երևույթի վրա բավական լույս է սփռում Թեսաղոնիկեցիներին գրած նամակում հետևյալ տողերը, կարդանք։ Առաջի նամակն է 4 գլուխ 12-ից 17 համարները, շատ հայտնի համարներ են, չենք ուզում եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով։ Այսինքն, մարդիկ, որ մահանում են, տգետ մնաք, ասելով, որ մեռավ, գերեզմանը դրեցին, փթեց, հող դարձավ, ոչնչացավ։ Ահա թե Աստված ինչ ճշմարտություն է բացահայտում։ Որպեսզի չտրտմեք ինչպես ուրիշներ, որ հույս չունեն, իրենց հարազատը մեռավ, այլևս հույս չունի նրան տեսնելու, որտեղ մտածում է ոչնչացավ գնաց։ Քանզի եթե հավատում ենք, թե Հիսուս մեռավ ու հարություն առավ, հավատում ենք ով Տեր։ Նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերե նրանց հետ։ Քանզի սա կսեմ ձեզ Տիրոջ խոսքով, եթե մենք միջև Տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք։ Ուրեմն, նրանք ովքեր որ միջև հիմա, միջև հափշտակության պահը Քրիստոսով ննջել են, նախ նրանք հարություն պիտի առնեն, վասնզի Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով երկնքից պիտի իջնի, եւ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, հետո մենք, որ ողջ ենք մնացել, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով Տիրոջ առջև ելնելու օդի մեջ եւ հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք։ Ուստի ինչ անենք։ Այս ճշմարտությամբ մեկս մեկ մխիթարենք, որ Տերը շուտով պիտի գա։
Ուրեմն հափշտակություն։ Անգլերեն գրությունների մեջ գրված է cut up, վեր առնվել, բայց գործածվում է անգլերենում նաև rapture բառը, որ լատիներենից է գալիս, ռուսերենով восхищение, իսկ մեզ մշտապես հետաքրում է բնագիրը, որ հունարենով է, հարփազո, որ հետևյալ իմաստն է տալիս, ուժով վերցնել, այդ ինչ ուժ է, Սուրբ Հոգու զորությունն է, ինչպես որ Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, այդ նույն ձևով ամեն մի ճշմարիտ հավատացյալի հարություն պիտի տա, հափշտակվել պիտի տա։ Snatch by force, ուժի միջոցով վեր քաշել։ Ինչպես մի օրինակ բերենք, Գործք առաքելոց 9-րդ գլխում, այսպիսի մի պատմություն կա, որ եթովպիացի մի պաշտոնյա կար, գնացել էր Երուսաղեմ պաշտամունքի, ետ էր գալիս, կառքով գնում էր և Տիրոջ խոսքն էր կարդում, Սուրբ Հոգին Տիրոջ աշակերտներից Փիլիպոսին տարավ այդ մարդու մոտ և հարցրեց, ասաց, կարդացածդ հասկանում ես, նա էլ նորը հավատեր ասաց, եթե մեկը չբացատրի ինձ, ինչպես պիտի հասկանամ, և կարդում էր Եսայի մարգարեությունից, Փիլիպոսը նրան բացատրեց, որ սա Քրիստոսի համար է գրված, այդ անձնավորությունը հավատաց և ասաց, ահա ջուր, կարող եմ մկրտվել և Փիլիպոս ասաց, եթե կհավատաս, նաև մկրտվի, նրան մկրտեց և այդ վայրկյանին ինչ տեղի ունեցավ, Փիլիպոսը հափշտակվեց, հարփազո, восхищение, rapture եղավ և մի ակնթարթում նրանցից այդ անձնավորությունից հեռացավ։ Եվ այդ անձնավորությունը իր ճանապարհը գնաց սրտի ուրախությամբ։ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան համար անշուշտ շատ կարևոր են Տեր Հիսուսի բերած իսկ նշանները, որոնք որ պիտի տեղի ունենային մինչև իր գալուստը, մի քանիսը բերենք, դրանք բազմաթիվ են, բայց եկեք կարդանք Մատթեոս 24-րդ գլխից 36-ից 39 համարները։ Իսկ այն օրվա և այն ժամի համար մարդ չգիտի, ոչ այլ երկնքի հրեշտակները, հապա միայն իմ հայրս։ Հիմա Տեր Հիսուս մի առիթով նաև իրեն էլ հանեց այդ շարքից, այսինքն միայն հայրը գիտի և այն տպավորությունն է, որ Հիսուս չգիտի և աղանդավորները այս հանգամանքը վերցնելով ասում են, տեսեք, Հիսուս էլ ամենագետ չէ, ասում է ես չգիտեմ, միայն հայրը գիտի և այդպես շահարկում են այս հարցը։ Հիսուս չպատասխանեց կամ ցույց տվեց, որ ինքը չգիտի, ինչի համար, որտև ինքը պաշտոնի մեջ է, որպես որդի փրկության գործն է կատարում։ Հիսուս ամեն բան գիտի, թե ոչ, անշուշտ ամեն բան գիտի։ Իմաստության ու գիտության բոլոր գանձեր իր մեջ են պահված, որտև ինքը ստեղծիչ Աստվածն է մարմնով հայտնվեց։ Բայց ինչպես Նոյի օրերը եղավ, որդին մարդու գալուստն էլ այնպես պիտի լինի։ Քանզի ինչպես էին այն օրերը, ջրեղեղից առաջ կուտեին, կխմեին, կին կառնեին, էրկան կտային, մինչև այն օրերը, երբ Նոյը տապանը մտավ։ Այսինքն մարդիկ ամբարտավան իրենց կյանքի մեջ էին, իրենց սրտի ու մտքի ցանկություններով առաջանում էին, մինչև որ ջրեղեղը եկավ։ Եվ Նոյը տապանը մտավ, չգիտցան մինչև ջրեղեղը եկավ և ամենքը վերցուց, որդի մարդու գալուստն էլ այնպես պիտի լինի։ Այն ատեն, եթե երկու հոգի արտիմը մեջը լան, մեկը պիտի առնվի, մյուսը թողնվի։ Եվ եթե երկու կին մեկ աղորիկով աղալու գտնվին, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի թողվի։ Եվ նաև Տեր Հիսուս մասնավոր շեշտեց ինչպես էր Ղովտի օրերը, որդին մարդու գալուստն էլ այնպես պիտի լինի,
Այսինքն Սոդոմում եւ Գոմորում, որտեղ Խովտը գնացել էր իր ընտանիքի հետ միասին, երիտասարդից միջև զառամյալ ծերունի բոլորն էլ համասեռամոլներ էին։ Ներկայիս ինչ է կատարվում աշխարհում։ Նրանց թիվը, պիտի ասենք բանակը, օր-օրի մեծանում է եւ այս վարակ ամբողջ աշխարհին է պատել։ Մենք տեսնում ենք Տեր Հիսուսի ասած խոսքերի իրականացումը մեր իսկ օրերում։ Այո, եթե երկու հոգի աշխատավայրում են, հիմա չվերցնենք միայն դաշտում գործողներին, իրենց աշխատավայրում են, հանկարծ պիտի տեսնեն, որ իրենց հետ աշխատող մեկը, որ մի քանի վայրկյան առաջ այստեղ էր, չքացավ եւ այլևս նրան ոչ մի տեղ չեն գտնելու։ Թեևս մեկը պիտի հարցնի, արդյոք հին կտակարանում հափշտակության վերաբերող որևէ բան կա, թե ոչ։ Կա եւ մի շարք բաներ կան։ Հափշտակվող հավատացյալի նախատիպը ունենք Ծննդոց 5-րդ գլխում։ Երկրի վրա 365 տարի ապրած մեկ անձնավորություն, որի համար գրված է, որ 300 տարի Աստծո հետ քայլեց, այսինքն իր կյանքը Աստծո հետ անցկացրեց, ով նաև հանդիսանում է երկրի վրա ամենաերկար ապրած մեկի Մաթուսաղայի 969 տարի ապրել, նրա հայրը եւ դա Ենովքն է։ Ծննդոց 5-րդ գլուխ եւ 24 համարում կարդում ենք։ Ենովք Աստծո հետ քայլեց, այսինքն ապրեց ու չէր գտնվում, քանզի Աստված նրան վեր առավ։ Ահա հափշտակվող հավատացյալի մի նմուշ, մի օրինակ անգամ գտնում ենք Ծննդոց գրքի մեջ։ Մաղաքիայի մարգարեությանը դիմենք եւ այդտեղ էլ Տերը հրաշալի խոսքեր է ասում։ Մաղաքիայի 3-րդ գլուխը շատ հանրայտ գլուխ է, չէ՞, որ այնպես են քարոզիչներ ներկայացնում, Մաղաքիայի 3-րդ գլուխ 8-ից 10 համարները իրենց եկեղեցիների հավատացյալները անգիր գիտեն, ամեն օր էդ են ասում եւ վախացնում են, սակայն ահա թե Մաղաքիայի 3-րդ գլուխ 17-18 համարները ինչ է ասում։ Եվ անոնք իմս պիտի լան, կսե զորքերու Տերը, այն օրը, երբ իմ սեփական գանձս հավաքեմ, նրանց պիտի խնայեմ, ինչպես մարդ մը կխնայի իր որդուն, որ իրեն ծառայություն կնե, եւ պիտի դառնաք ու արդարին ու ամբարիշտին, արդարը Քրիստոսով արդարացածն է, ամբարիշտը Քրիստոսին մերժողն է։ Աստծուն ծառայություն անողին եւ նրան ծառայություն չանողին տարբերությունը պիտի տեսնեք։ Հիմա այս պարագային ծառայություն անող թերևս մեկը մտածի, որ ես տարիքս առա, ահա ծերացած եմ, հաճախ իմ մայջիս մեջ պարկած եմ, ես ծառայություն հիմա չեմ անում, ինչ պիտի լինի իմ վիճակս։ Մարմնիս կարողությունները սահմանափակ են։ Այստեղ ծառայություն անելը ոչ անպայմանորեն նշանակում է որևէ բան անել։ Արդեն սիրելի հավատացյալ, քո հավատարմությունը Աստծուն, տարիներ շարունակ Տիրոջ հետ ես ապրել եւ քայլել ես, նաեւ հավատքիդ անշեղ ընթացքը ու աղոթքիդ բորբոքող հոգին բավարար է։ Տերը գիտի քեզ։ Երբ որ երիտասարդ էիր, այդ ծառայությունը անում էիր, հիմա տարիքդ առար եւ այդ կարողությունները չունես։ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան վրայով ոչ միայն Տերը խոսեց, այլ նաեւ հրեշտակները։ Ուրեմն մենք ունենք վկայություններ տարբեր աղբյուրներից։ Հիսուս, երբ որ պիտի համբարձվեր, 500 հոգիներ հավաքված էին եւ համբարձվեց ու դրանից հետո երկու ճերմակ հանդերձներով գրված է մարդիկ, բայց ովքեր էին, դրանք հրեշտակներ էին։
Գործ Կարաքելոց առաջի գլուխ 11 համար կարդում ենք. Ով գալիացի մարդիկ դիմեցին այդտեղ հավաքվածներին. Ինչու կանգնած դեպի երկինք կնայեք, այն Հիսուսը, որ ձեզանից երկինք համբարձվեց, այնպես պիտի գա, ինչպես երկինք գնաց, այսինքն պիտի գա տեսանելի ձևով, մարմնով պիտի գա, ինչու ենք սա նշում, որտեվ ոմանք կան, այդպես բացատրում են, այդպես քարոզում են, որ Հիսուսի երկրորդ գալուստը, արդեն եթե Հիսուսին դու ընդունել ես կյանքիդ մեջ, Սուրբ Հոգին քո մեջ է եկել, արդեն երկրորդ անգամ նա եկել է։ Երբ որ մահանաս, այն ժամանակ հոգիդ կգնա երկինք եւ վերջ։ Ոչ միայն սխալ բացատրություն է, այլ հերձվածողություն է եւ բոլորովին աղերս չունի Աստծո խոսքի հետ։ Հիսուս, ինչպես որ երկինք գնաց, տեսանելիորեն, այնպես երկնքից պիտի գա։ Հափշտակությունը սիրելներ համաշխարհային բնույթ պիտի կրի։ Ոչ միայն քրիստոնեական երկրներից հավատացյալներ պիտի հափշտակվեն, այլ նաև մուսուլմանական երկրներից, օրինակ Պարսկաստանից միլիոնավոր գաղտնի քրիստոնյա դարձածներ, ովքեր որ safe house-ների մեջ, այսինքն ապահով տներ, այդպես կոչված, այնտեղ են իրենց պաշտամունքներ անում, վախի ու դողի մեջ, որ ահա կգան իրենց կձերբակալեն, իրենց մահվան կդատապարտեն, բանտերը կնետեն։ Նաև մուսուլմանական երկրներից, նաև այլակրոն երկրներից բոլոր վերստին ծնունդ ունեցող հավատացյալները պիտի հափշտակվեն։ Եվ դա մեկ ակնթարթում աչք փակել բացելու մեջ։ Դե պատկերացրեք ամբողջ աշխարհից միլիոնավոր մարդիկ պիտի հափշտակվեն։ Մատթեոս 24-րդ գլխին նորից դիմենք, կարդանք 40-ից 44 համարները։ Այն ատեն, եթե երկու հոգի արտիմը մեջը լան, մեկը պիտի առնվի, մյուսը ձգվի, եթե երկու կին մեկ աղորիքով աղալու գտնվին, մեկը պիտի առնվի, մյուսը ձգվի, ուրեմն արթուն կեցեք, վասնզի չեք գիտեր, թե որ ժամուն Տերը պիտի գա, բայց այս բանը իմացեք, որ եթե տանուտերը գիտնար, թե գիշերվա որ պահուն գողը կգա, արթուն կկենար ու թող չեր տար, որ իր տունը ծակեն։ Սրա համար դուք էլ պատրաստ կեցեք, քանզի որդի մարդո պիտի գա այնպիսի ժամուն, որ դուք չեք կարծում։ Այսինքն այն պիտի լինի հանկարծակի, որը մեկի ասած ժամով չպիտի լինի, հանկարծակի Տերը պիտի հայտնվի։ Թերևս մեկը հարցում տա, լավ, ոմանք ցերեկեր աշխատում են, բայց այն մյուս կիսագնդում կողմում գիշեր է եւ մարդիկ քնած են, Տերը այդ մասին էլ բացատրություններ է տվել, օրինակ Ղուկաս 17-րդ գլուխ 24 համարում։ Այն գիշերը, այսինքն Տեր Հիսուսի գալստյան գիշերը, եթե երկու հոգի մեկ անկողնու մեջ լինեն, մեկը պիտի առնվի, հափշտակվի եւ մյուսը պիտի մնա։ Ամուսինը առավոտյան արթնացավ, կինը չկա։ Բոլոր գույքը իրենց տեղում են, անգամ կնոջ բջջային հեռախոսը դրված է լիցքավորման, այսինքն զարյատկա է լինում։ Ամեն բան իր տեղում է եւ մտածում է ամուսինը, ախր կռի վիճաբանություն էլ չենք ունեցել, որ ելլի մորտուն գնա, մի հատ զանգեմ, հեռաձայնում է զոնքաչին, զոնքաչն էլ չգիտի, թե իր աղջիկը որտեղ է եւ անհանգստացողների քանակը ավելի մեծանում է, ավելի մեծ տարածք է այն ընդգրկում, հեռաձայնում են այս կողմ, այն կողմ, ոչ մի տեղ չկա, ոչ մի տեղ չկա ու չկա։ Ինչ պիտի անեն, ամուսինը պատրաստվում է արդեն ոստիկանություն հայտնել, սակայն
Հերոստացույցով breaking news հրատապ լուրը գալիս է, որ աշխարհի տարբեր անկյուններից միլիոնավոր մարդիկ բացակայում են, նույն ժամին, նույն պահին անհետացել են։ Ովքեր են սրանք? Հավատացյալներ այս կամ այն հարանվանությունից, հիմնականում ավետանական հարանվանություններից։ Լավ, աշխարհը սրա բացատրությունը ինչպես պիտի տա։ Միլիոնավոր մարդիկ բացակայում են։ Սատանան էդ էլ իրենց պիտի հայտնի, թե ինչ պատասխան տան եւ մարդկանց գոհացնեն։ Որ այդ մարդիկ, որոնք հիմա բացակայում են, սրանք շեղվածներ են եւ Աստված սրանց պատժեց այլ մոլորակայինները, ինապլանետյանի, այսինքն էլիենները եկան ու այս մարդկանց տարան, Աստված այդ կերպով նրանց պատժեց։ Ահա նայեք, տեսեք, համոզվեք, ահա ծիսական բոլոր եկեղեցիները շարունակում են իրենց ծեսերը կատարել։ Իսկ այդ անհետացածները պատժվեցին եւ լավ եղավ։ Միայն նրանք էին, որ մարդկանց անհանգիստ էին անում, ասելով. ապաշխարեցեք, Տերը շուտով պիտի գա, ձեր մեղքերը խոստովանեք։ Ինչ մեղք ենք գործել, որ խոստովանենք։ Էդում հավին են քշսը ասել, կամ մրջունի վրա էլ անգամ չենք տրորել։ Ուրեմն պատժվեցին եւ լավ եղավ, եւ գիտեք, գնացեք եւ օգտվեք նրանց տները, մեքենաները, հիմա կարող եք ձերը դարձնել։ Այսպիսի մի սցենար, որ շատ հավանական է, որ տեղի ունենա, որովհետև այսպիսի գաղափարներ առիթից առիթ մեջտեղ են գալիս, որ այլ մոլորակայինները պիտի գան եւ որոշների պիտի այս երկրի ստանեն։ Գիտեք, երբ որ մարդկանց միևնույն բանը շարունակ ասում ես, հետո այդ ասած բաները նրանք որպես հիմք են ընդունում, այսինքն որպես ճշմարտություն։ Հիմա շատ կարևոր մի հարցում, ովքեր են, որ պիտի հափշտակվեն։ Պատասխանը՝ բոլոր վերստին ծնված քրիստոնյաները։ Ինչու ենք նշում քրիստոնյաները, որովհետև 100 միլիոնավոր քրիստոնյաներ կան աշխարհում, բայց նրանց ճնշող մեծամասնությունը միայն անունով է քրիստոնյա, որովհետև իր ընտանիքի անդամները քրիստոնյա են եւ նրանց նախնիները քրիստոնյաներ են եւ այդպես շարունակ։ Սակայն Սուրբ Գիրքը կարևոր ճշմարտություն է մեզ հայտնում։ Միայն նրանք, ովքեր որ վերստին ծնունդ ունեն, այդ ծնունդը կատարվում է խոսքի միջոցով, Սուրբ Հոգու միջոցով, որտեղ խոսքը եւ հոգին միաժամանակ են գործում, նրանք, ովքեր որ Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ ընդունեցին, ում համար Հիսուս Աստված է ամենակալ եւ նրա հետ ուխտ տարեցին, որ միջև իրենց կյանքերի վերջ հավատարիմ պիտի գտնվեն Տեր Հիսուսին։ Հովանու 3-րդ գլխում մի շատ սքանչելի պատմություն կա։ Նիկոդեմոս անունով մի պատվի արժանացած անձնավորություն, Սինեդրինի անդամ, բոլորի կողմից հարգված մի անձնավորություն, գիշերով եկավ Տեր Հիսուսի մոտ, որտեվ վախը կար, որ իրեն կարող է դրա համար պատժեն, այս մարդու մեջ փնտրտուք կար։ Եվ Տեր Հիսուս ուղղակիորեն նրան ասաց. եթե նորից չծնվես եւ քո շրջապատինները, եթե նորից չծնվեք, չեք կարող Աստծո թագավորությունը մտնել։ Եվ քանի դեռ Նիկոդեմոսը մարդկային ձևով էր մտածում, որ ինչպես հնարավոր է, ես արդեն մեծացած, ծերացած, ինչպես հնարավոր է, որ մորս որովայնը մտնեմ։ Եվ Տեր Հիսուսի բացատրությունը, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Եվ ինչպես համոզված ենք շատ տեղերում, որովհետև Աստծո խոսքն է վկայում, որ ջրից ծնունդը դա Աստծո խոսքի ծնունդն է։ Ինչպես որ
Եփեսացիս 5-րդ գլուխ եւ 26 համարի մեջ գրված է Պողոս առաքյալ հետեւյալը գրեց, որ Հիսուս մաքրեց ու սրբեց իր եկեղեցին ավազանի ջրով, բութ խոսքով, խոսքը ներկայացնում է հենց այդ ջուրը։ Եթե մեկը Սուրբ Հոգուց չծնվի, Աստծո խոսքից չծնվի, երկնքից չծնվի, այս բոլորը նույն բաներն են նշանակում, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Հապա ինչ կկատարվի նրանց հետ, ովքեր որ չմտան այդ թագավորությունը։ Կմնան 7 տարվա մեծ նեղության շրջանին, երբ որ ները հայտնվի եւ եկի վրա սարսափելի իրադարձություններ տեղի ունենան։ Թեև առիթ ունեցել ենք այս մասին խոսելու, սակայն հարցումները մշտապես կան, որ արդյոք մեծ նեղության շրջանին պիտի գտնվեն անձնավորություններ, որ պիտի փրկվեն։ Պատասխանը այո է։ Եթե կարդաք Հայտնություն 7-րդ գլուխ եւ 11-ից 14 համարները, այնտեղ կգտնեք հետեւյալը, որ Հովհաննես առաքյալը հարցեց ասելով. ովքեր են այս մեծ բազմությունը ճերմակ հանդերձներ հագած եւ մի երեց պատասխանեց. սրանք են, որոնք մեծ նեղության շրջանից են գալիս։ Ովքեր են, ովքեր որ ճանաչեցին ների կեղծ Քրիստոս լինել, այսինքն հասկացան, որ սա հակա Քրիստոսն է եւ որ իրենք ժամանակին, երբ որ լսեցին, չապաշխարեցին, ահա առիթ եկավ, որպիսի Քրիստոսին աղոթքով դիմեն եւ նրան որպես Տեր եւ Փրկիչ ընդունեն։ Այդպիսիները պիտի փրկվեն իրենց կյանքի զոհվելու գնով, որտեւ ները բոլորին պիտի ստիպի իր կնիքը ընդունելու, ովքեր որ չընդունեն այդ կնիքը, անպայմանորեն մահվան պիտի դատապարտվեն։ Հիմա հարցումը, բոլոր նրանց, ովքեր որ վերստին ծնունդ չունեն, փափագում ես այդ ծնունդ ունենալ։ Առաջի եւ կարևոր նախապայմանը հետեւյալն է, որ քո անձդ պիտի խոնարհվի։ Դու քեզ իմաստունի տեղ մի դիր, որ ամեն բան գիտես, Աստծո խոսքն էլ բավականին կարդացել ես։ Շատ պատմություններ էլ որ կա, անգիր կարող ես պատմել։ Դա կարևոր չէ։ Կարևորը հետեւյալն է, որ Քրիստոսին կյանքիդ մեջ որպես Տեր, Փրկիչ, որպես Աստված ընդունես եւ ընդունես, որ դու մեղավոր ես, բնությունովդ մեղավոր ես, որ այդ բնությունը քո ծնողներից արդեն ժառանգել ես, այդպես գնում ենք միջև Ադամ։ Եվ խոստովանես քու բոլոր մեղքերդ, որ միջև հիմա կատարել ես խոսքով, գործով, խորհրդով, ոչ անպայմանորեն հիշես ամեն մեկ մեղքդ։ Ընդհանրացած, ով Տեր, ես մեղավոր եմ, անկեղծությամբ, անկեղծ սրտով եւ Քրիստոսին քո կյանքիդ մեջ հրավիրես։ Անփոփոխ վճիռ եւ որոշում, որ Քրիստոսի հետ պիտի շարունակես կյանքդ հիմիկվանից միջև որ այս կյանքից ելնես։ Եվ սիրելիս, քանի որ մենք փոթորկալի ժամանակների մեջ ենք ապրում, երբեք քո փրկությունդ մի հետաձգի, Աստծո խոսքը ասում է, երբ որ Տիրոջ խոսքը կլսես, քո սիրտդ մի խստացրու եւ դու մի մտածի, որ դու ամեն բան գիտես։ Ժամանակին ես էլ էի կարծում այդպես, բայց երբ որ Քրիստոսի առջև ծնկի եկա, չոքեցի, այն ժամանակ իմացա, որ ոչինչ էլ չեմ իմացել։ Որտեւ այս իմաստությունը երկնային իմաստություն է, աստվածային է, այն մարդահնար չէ։ Ուրեմն հենց հիմա այդ որոշումը ի կատար դարձրու Քրիստոսին հրավիրի կյանքիդ մեջ։ Սա կլինի առաջի քայլը ապաշխարությամբ կսկսվի նոր կյանքիդ ուղին եւ քեզ անպայմանորեն անհրաժեշտ է Աստծո խոսքը կարդալ եւ աղոթքով Տիրոջը դիմել եւ անպայմանորեն հոգեվոր հաղորդակցություն ունենալ։ Այո, ժամանակը շատ մոտ է, հափշտակությունը ցանկացած պահի կարող է տեղի ունենալ։ Եվ դրա համար Տերը մեզ հետևյալ կոչն է անում, Մատթեոս 25-րդ գլուխ 13 համար։ Ուրեմն արթուն կեցեք։ Ինչ է սա նշանակում։ Գիշերը չքնենք, մեզ ստիպենք, որ արթուն մնանք։
բոլորովին։ Արթուն կեցեք հավատքի կյանքի մեջ, որովհետև չգիտենք օրը եւ ժամը, երբ որ Տերը պիտի հայտնվի։ Պատրաստ կենալը առաջի քայլը ապաշխարությունն է, երկրորդ քայլը զգոն լինելը, որ Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Երջանիկ հույս, blessed hope, շատ ենք փափագում ով Տեր, ուզում ենք, որ շուտ տեղի ունենա։ Սակայն հարցը կանում է նրանով, որ մեր ուզելով չէ, այլ Տիրոջ որոշած ժամանակով է։ Բայց Տերը նաև հետևյալն է ասում, Մարգարեության մեջ կա գրված, որ իմ ձեռքերից գործերի համար պատվեր տվեք։ Ինչ պատվեր տանք, ասենք Տեր Աստված, մեր կենցաղի մեջ էս ավելացրու, մեր ֆինանսը, բոլորովին, ճշմարիտ հավատացյալը, կենցաղով չէ, որ Տիրոջ առջև պիտի գայլ, հոգևոր բաներով, և դրանցից գերագույնը Քրիստոսի երկրորդ գալուստն է։ Միաբանենք բոլորս և ասենք, ով երկնավոր Հայր, ղրկի մեր Փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, որ հափշտակությունը շուտով տեղի ունենա։ Եվ դրա համար մեզ ինչ է պետք։ Պետք է նաև հետևյալը, Հակոբոս առաքյալն է իր գրության մեջ Աստծո խոսքով մեզ սովորեցնում, Հակոբոս 5-րդ գլուխ 7-8 համարները։ Ուստի համբերող եղեք, եղբայրներ, միջև Տիրոջ գալուստը, ահա երկրագործը կսպասե երկրի պատվական պտուղին, անոր համար համբերելով միջև առաջին և վերջին անձրևը առն է։ Դուք էլ համբերություն ունեցեք, սրտերնիդ հաստատ բռնեցեք, վասնզի Տիրոջ գալուստը մոտ է։ Փառք Տիրոջ։ Բայց ախր երբ Տեր Աստված երբ։ Սա խիստ զգացական մի բան է, որովհետև չգիտենք երբ, բայց գիտենք շուտով, որ Մարանաթա, Տերը շուտով պիտի գա։ Հովհաննես առաքյալը իր առաջին ընդհանրական թղթում հետևյալն է գրում, 2-րդ գլուխ 28 համար։ Ուստի հիմա որդյակներ, անոր մեջ կեցեք, ում մեջ, Քրիստոսի մեջ, որպեսզի երբ անիկա հայտնվի, մենք համարձակություն ունենանք անոր առջև և չամշնանք իր գալու ատենը։ Իր մեջ կենալ ինչ է նշանակում։ Քրիստոսի մեջ կենալ, խոսքի մեջ կենալ։ Մշտապես հավատացյալը ամեն օր հոգևոր անօթություն և ծարավություն պիտի ունենա, պիտի փափագի այս խոսքին, ինչպես եղջերուն ջրի վտակներին է փափագում, այնպես մենք էլ Տիրոջ խոսքին փափագենք, որովհետև մարդ միայն հացով չի ապրում, այլ Աստծո բերանից ելած ամեն խոսքով։ Հետևաբար, սիրելիս, ամեն օր քու հոգիդ սնուցանի Աստծո խոսքով։ Աստծո խոսքը, սիրելիներ, մեզ տրված է որպես հոգևոր հաց։ Այն պիտի ունենանք ամեն օր, և ոչ թե այն հանդիսանում է մի կարկանդակ, որ հատուկ առիթների համար պիտի ծառայի։ Հետևաբար, սիրելիս, սնուցանի քու հոգին, ամեն օր Աստծո խոսքով, կարդալով, լսելով, աղոթելով, միջոցները շատ են ներկայիս։ Տիրոջ կողմից մեզ տրված մի բան, սա թե խոստում է, և թե մեզ զգաստության է կանչում, Հայտնություն 3-րդ գլուխ 11 համար, ահա ես շուտով կգամ, ունեցածդ ամուր բռնի, որպիսի մեկը չառնի քո պսակդ։ Եվ ոմանք կարծում են, որ այս պսակ ասածը հավիտենական կյանքն է, կարճ չեմ մնամ, հանկարծ այդ հավիտենական կյանքը ինձնից չգնա։ Սա սխալ մոտեցում է, սա սխալ իմացություն է, որովհետև Աստծո խոսքը անպայմանորեն Աստծո խոսքով պիտի բացատրվի։ Այս պսակը արդարության պսակն է, և ինչպես Պողոս առաքյալը Տիմոթեոսին 2-րդ նամակի մեջ է գրում, 4 գլուխ 7-8 համարները հետևյալն է, ասում է բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի, և սրանից հետո ինձ կա ու կմնա արդարության պսակը, որ արդար դատավորը Տերը պիտի տա ոչ միայն ինձ,
այլ նաև բոլոր նրանց, ովքեր որ նրա հայտնվելը սիրեցին։ Ավասիկ, մի պսակի մասին է խոսում, որ նրանք ովքեր որ ճշմարիտ հավատացյալներ են եւ Քրիստոսի երկրորդ գալստյանը սպասում են ամեն օր, արդարության պսակը պիտի ստանան։ Նաև, քանի որ Տերը շուտով պիտի գա, մեզ ինչ հավելյալ եւ լուրջ պատվիրան է տրված։ Կարդանք Հովանու առաջի ընդհանրական թղթից 3-րդ գլուխ 2-3 համարները։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք եւ տակավին հայտնի չէ թե ինչ պիտի լինենք։ Սա մեզ համար անակնկալ պիտի լինի երկնքում։ Բայց գիտենք, երբ որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք, որտեղ նրան պիտի տեսնենք ինչպես որ է։ Ամեն ով որ այս հույս ունի նրա վրա, ինքը իրեն կմաքրե, ինչպես որ անիկա մաքուր է։ Հետևաբար մեր սրբազան պարտականությունն է սրբության կյանքը ապրել։ Ինչ է սա նշանակում, մեղքին ոչ ասել, մերժել, կրնակ դարձնել մեղքին, պայքարել եւ պայքարել մեղքի դեմ մինչեւ վերջ։ Եվս մեկ քաջալերանք եւ այսօրվա մեր նյութը պիտի ամբողջացնենք։ Նորից Տեր Հիսուսի կողմից մեզ տրված խոստում է, որ անպայմանորեն իրականություն պիտի դառնա։ Հայտնություն 22-րդ գլուխ եւ 20 համար։ Այս բաներին վկայություն տվողը ասում է, ով է վկայում, Տեր Հիսուս Քրիստոս, եւ ինչ է ասում, այո, շուտով կգամ ես, ամեն եկուր Տեր Հիսուս, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեզ հետ լինի, ամեն։ Օրհնյալ է այդ գալուստը, օրհնյալ է այդ երջանիկ հույսը, որ իրականություն պիտի դառնա։ Եվ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։